Մենակ ճիշտ ասեք, վաղուցեք ծանրոց ստացել, կամ ինքներդ ուղարկել։ Իսկ ես այսօր անակնկալ ծանրոց ստացա։ Չէ, իհարկե, գիտեի, որ ինչ որ մի բան պետք է ուղարկեմ ինձ, այն էլ որտեղից, Մեղրից։ Բայց չէի պատկերացնում, որ այսքան հետաքրքիր ծանրոց է լինելու։ Եկեք ցույց տամ, ինչ է մեջ։ Մեզ մոտ արդեն մութ է, դրա համար լույսը վառեցի, գուցե գույները լավ չի արտահայտում վիդեոյով, բայց տեսեք, նուրը, տարբեր տեսակի կարմիրը, համոզված եմ, կարմիրը մի քիչ թթվաշ կլինի, իսկ դեղնավունը երևի ավելի քաղցր, մեղրի քաղցր նուրը ու մեղրի քաղցր արքայան նարինջը ու տարբեր տեսակի արքայան նարինջներ են, հատկապես այս փոքրիկը, գիտեմ, որ շատ չկան այս տեսակի սորտեր մեղրիում, բայց ով որ ուղարկել է այս ծանրոցը, փաստացի դրել է, որ ես դա տեսնեմ, համ տեսեմ։ Եվ ես սպասում եի իհարկե ձիթա պտուղ մեղրի, որովհետև բավականին երկար ժամանակ ես ամեն այցից միշտ բերում էի տուն ձիթա պտուղը հենց մեղրի։ Ինձ արդեն 4 բանկա նվեր են ուղարկել, մեկը բացել եմ, հեսա փորձենք միասին, և բացի դա մի հատ էլ ցույց տամ, որ նաև օղի են նվիրել, այն էլ ինչ օղի, թզի է վրան գրված, թզի։ Ես իհարկե ալերգիա ունեմ, չեմ կարող խմել հիմա, բայց հետո կարծնեմ։ Հա, ու անուշ մեղրի արքայան նարինջի, մենք ասում ենք կարալյոկի չրերը, թզի, թուզնել, դե ինչ ներկայացնես մեղրի մթերքը, մեղրի ամեն ինչը համով է, բայց այն որ ես չկարողացա այս անգամ գնալ մեղրի, մեղրին եկավ ինձ մոտ, ոնց են ասում, Մագոմեդը եթե չի գնում լեռան մոտ, ուրեմն լեռը գալիս է Մագոմեդի, հիմա իմն է։ Ես արդեն զեյթունները լցրել եմ և այն նվիրողը, ուղարկողը, այս ծանրոցը Հայաստանի լավագույն անտառագետն է, ծառագետը, ագրոնոմը, այսինքն գյուղատնտեսը, միշտ իմ համար որպես լրագրող եղել է լավագույն էքսպերտը Գևորգ Մարգարյանն է։ Եվ ինքը ասեց, գիտես, ես ինքս եմ պատրաստում, ես ինքս եմ ձիթապտուղները սարքում, հիմա ինչ-որ նոր ձևով, բացեցի, նայեցի, պարոն Մարգարյան, այստեղ գիտեմ, որ երևում է լիմոն կա, արդեն ճիշտը որ ասեմ փորձել եմ, բայց մի հատ էլ էսպես փորձեմ։ Շատ համով եմ, անկրկնելի համով է, իսկապես նախ դառը չի, փափուկը տտիկություն չունի, լիմոնի համը չես զգում, զգում ես ինչ-որ յուղայնություն, այն էլ կանաչի դեպքում, չգիտեմ ձեթ լցված է, թե իր բնական ձեթն է, ինձ հետաքրքիրը հատիկներ տարբեր են, նայեք, մեկը կլոր, մեկը սենց երկարանում, կլորը տարբեր համուներ, հա շատ հետաքրքիր ամ, սա ինչ ձև եք սարքում, պարոն Մարգարյան, ամեն դեպքում չասեն ուտելուց է լրագրողը խոսում, այս վիդեոն ուղղակի նրա համար եմ, որ նոր տարվա շեմին իսկապես անակնկալները շատ են պետք մարդկանց, շնորհակալ եմ նաև բերողից, իսկ սիրելի դիտողներին մաղթում եմ խաղաղ երկինք, մեր երկրին խաղաղություն լինի, մարդը մարդ մնա, մարդը մարդու լավը ուզենա, այս ծանրոցն էլ է ինչ-որ մի ձև խորհրդանշում հենց մարդկայնությունը, անկախ նրանից ինչ եղել է, եկեք միմյանց իսկապես լավ նայենք, լավ օրը ուզենք, բարին ցանկանանք, ինչ-որ մի բան նվիրենք, կամ էլ ստանանք նվեր, կարող ասեք ես ինչ պարզունակ, միամիտ բաներ ասում, բայց իսկապես ի սրտե շատ շոյված էի։ Եվ իմ ուրախությամբ նաև ուզում էի հաղորդել սենց այն որ ասում եմ ցեցն է ուզում գցեի էլի մեկ էլ տեսար ինչ որ մի մոտիվացիա եղավ մեկը մյուսին էլ ուզեցավ նամակ գրի լավ ասենք ծանրոց չի կարողանում ուղարկի մեկ էլ շնորհավորական նամակ բայց ոչ էլեկտրոնային փոստով այլ սովորական կամ թղթի փոստով կամ ինչ որ մեկին ուղարկի լինի դա երթուղային տաքսիով սովորական տաքսիով Cam el înșor mei că gânam mei că el duc hișmec. Aies ghiugum, cam es caracum, ies unem zanot. Uzmem Iran nort arvașemin, mi iercu tog grel. Aracine, vor Hayastan noriț vodki kangni, vor Artsakh merna u mera namnalu. U amen inj lava linelu, yete menk mimians lava uzenk. Aiskan, stestion, ev shnorakaution.